Ծրագրի մասին, նախ երկու բառով, ինչ միջնորդություն է հիմքերի մասին, խնդրեմ։ Մենք նախապես ներկայացրեցինք թե դիմումը համապատասխան, թե լիազորագիրը Նարեկ Կարապետյանի կողմից տրված, բայց դեռ մեզ նյութերը չեն տրամադրել, բայց անկախ այդ հանգամանքից մենք հատուկ ժամկետ կամ հետաձգելու միջնորդություն ժամկետ ծանոթանալու տեսանկյունից եմ ասում, չենք ներկայացնելու ոչ էլ նման միջնորդություն, ելնելով Նարեկ Կարապետյանի դիրքորոշումից։ Թե ինչին է վերաբերում, հիմա կոնկրետ կդժվարանամ ասել, պարզապես ինչպես նախկինում էի նշել, օբյեկտիվ իրականության հետ, ողջամտության, իրավունքի, օրենքի հետ զրո առնչություն ունեցող երևույթի հետ գործ ունենք։ Այսօր ԿՀ նախագահը պարզաբանեց, թե ինչու են իրենք քննում միջնորդությունը, պարզվում է մինչև օգոստոսի 2-ը լիազորությունները չի ստանձնել, դա է պատճառը։ Եվ որպես ընտրված պատգամավոր ասում է, որ հարցի քննությունը դեռ իրենց տիրույթում է։ Մինչև լիազորությունները չստանձնի։ Ես բոլոր դեպքերում շատ խնդրելու եմ, որ այսօրվա նիստը ԿՀ-ի լինի դռնբացության կարգով քննվող, նշված տվյալը ասեմ կամ կարծիքը ասեմ, իրականության, կրկին իրավական իրականության հետ ունի զրո առնչություն։ Հիմնավորեմ ինչով։ Սահմանադրական դատարանը, երբ իր որոշումը կայացրել էր 2021 թվականի դեկտեմբեր ամսին, հստակ արձանագրել էր, որ պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելու պահից սկսած անձը չի կարող լինել անազատության մեջ։ Ոչ թե օգտագործվել էր լիազորությունների ստանձնում եզրույթը, այլ պատգամավորի կարգավիճակ եզրույթը։ Պատգամավորի կարգավիճակը տրվում է վկայականով եւ համապատասխան արձանագրությամբ։ Այսօր մենք արդեն ստացել ենք, օրինակ, Դավիթ Ղազինյանի վկայականը, որտեղ ինչ է գրված, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի պատգամավոր։ Հետևաբար կարգավիճակը այլևս այս պահից սկսած, 15:30-ից սկսած հստակ է։ Հետևաբար ինչպես կարող է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը անձի անձնական ազատությանը վերաբերող հարց քննել։ Չի կարող։ Ես հակասություն, ես հակասություն բնավ չեմ տեսնում։ Տիրույթում է, պարոն Վարդևանյան, եթե Ազգային ժողովի։ Տեսեք, ոնց պետք է լինի։ Խնդիրը հետևյալն է։ Ազգային ժողովի պատգամավորները օժտված են լրացուցիչ անձեռնմխելիությամբ։ Բոլոր մեր հայրենակիցները ունեն անձնական ազատության անձեռնմխելիություն։ Պատգամավորները լրացուցիչ անձեռնմխելիություն ունեն։ Դրա հաղթահարման ճանապարհը ազգային ժողովն է։ Դուք կարող եք ասել, թե այս մի քանի օրերի ընթացքում ինչ պետք է տեղի ունենա, հարգելիներս, ազգային ժողովի պատգամավոր ընտրվում են խիստ սահմանափակ թվով անձինք։ Հետևաբար նման խնդիր չի կարող առաջանալ։ Ինքնին նման խելագարության կանխավարկածով իրավիճակները չեն դիտարկվում։ Եվ դրա համար է հենց նաև Սահմանադրական դատարանը օգտագործել պատգամավորի կարգավիճակ եզրույթը, ոչ թե լիազորությունների ստանձնում եզրույթը։ Այստեղ ինչ-որ երերուն վիճակ չի և իրավաբանի մեկնաբանության հարց չի, հա։ Այստեղ դուք պարզապես բախվում եք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի մեկնաբանման տիրույթին։ 2021 թվականին, երբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովին ներկայացվել էր միջնորդություն Իշխան Զաքարյանին անձեռնմխելիությունից զրկելու վերաբերյալ, դեռևս վերջինս ազգային ժողովի գումարման պատգամավոր չէր հանդիսանում, այսինքն լիազորությունների ստանձնումը դեռևս տեղի չէր ունեցել, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարզապես վերադարձրել էր նշված միջնորդությունը։ Եվ դատախազությունը կրկին այդ միջնորդությունը, ինչպես Նարեկ Կարապետյանի դեպքում է տեղի ունենում, չէր ներկայացրել։ Պատկերացրեցիք տարբերությունը։ Սահմանադրական դատարանի նոր դիտարկման է հղում անում Վահագն Հովակիմյանը։ Ես չեմ պատկերացնում ինչին պետք է հղում կատարի։ Անկեղծորեն եմ ասում։ Եթե պետք է կատարի հղում 2022 թվականի Սահմանադրական դատարանի որոշմանը, ապա այնտեղ եւս հստակ խոսվում է պատգամավորի թեկնածուների մասին։ Իսկ իրենք որպես Կենտրոնական ընտրական հանձնաժողով արդեն պատգամավորի թեկնածուի կարգավիճակի պայմաններում վերադարձրել են համապատասխան միջնորդությունը։ Պարոն Վարդևանյան, այդ դեպքում ինչու են, եթե ելնենք նրանից, որ ձեր պնդումն է այստեղ բան ճիշտը, ինչու են շտապում ձեր գնահատմամբ, այսինքն կարող էին 10 օր հետո նույնը անել խորհրդարանում, ի՞նչն է, ինչու Այդ հարցը պետք է ուղղեք իրապես դատախազությանը։ Իմ գնահատմամբ հնարավոր է նաև նույն դատախազության ներսում իրենք չեն կարողանում ունենալ միասնական դիրքորոշում։ Պարոն Վարդենյան, Որովհետև ի դեպ ազգային ժողով համապատասխան միջնորդությամբ հանդես է գալիս հենց գլխավոր դատախազը։ Այսօր Կենտրոնական ընտրական հանձնաժողովում չի լինելու գլխավոր դատախազը։ Պարոն Վարդենյան, եթե անձեռնմխելիությունից կներեք, Նարեկ Կարապետյանին զրկեն ու ենթադրաբար, հա, կալանքի տանեն դատարանում, դատախազությունը ինչ է ներկայացնելու ձեր ասելով, եթե իրավունք չուներ ԿՀ-ն Ես ուզում եմ իսկապես պատկերացնել այն իրավիճակը, երբ դատարանում, իհարկե, հիմա նաև հենց Կենտրոնական ընտրական հանձնաժողովում ևս Սահմանադրական դատարանի համապատասխան որոշման նշված դրույթը հստակ մեջբերելու եմ և նաև խնդրելու եմ, որ Նարեկ Կարապետյանի ազգային ժողովի պատգամավորի վկայականը ուշադրությամբ ուսումնասիրի դատախազության ներկայացուցիչը։ Այդ պայմաններում ինչպես պետք է պնդում կատարեն անձի ազատության, իրավունքի սահմանափակման։ Երբ կրկին եմ ասում, Սահմանադրական դատարանի որոշումը սևը սպիտակի, առանց ի դեպ նույնիսկ իրավական գիտելիքների նշված պարզությամբ գրված է, որ եթե անձը ձեռք է բերել ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակ, ոչ թե լիազորությունների ստանձնում, այլ կարգավիճակ, չի կարող լինել անազատության մեջ, բացառությամբ ազգային ժողովի կողմից համապատասխան Պարոն Վարդևանյան, հիմա այս որոշումը նաև պրոյեկտվում է Դավիթ Ղազինյանի պարագայի վրա, ճիշտ եմ հասկանում, թե ոչ, թե արդեն այնտեղ Դավիթ Ղազինյանի պարագայում մի հատ խոչընդոտ կա, որը հստակ տեսնում եմ, որ որոշակի մարտավարություն է եղել դատախազության, այնպիսի արագությամբ գործը ուղարկեցին դատարան, որ մենք հիմա այս պահին չունենք պաշտոնյա, որը Դավիթ Ղազինյանի վկայականը ազգային ժողովի պատգամավորի տեսնելով կարող է վերացնել վերջինիս կալանքը, որովհետև վարույթ իրականացնող մարմին չկա։ Քննիչը նախաքննության ավարտ էր հայտարարել։ Դատախազը, ով ունենալով պարտականություն պայմանականորեն սպասելու մինչև Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստի ավարտը, հաստատում է մեղադրական եզրակացությունը, կարծես երևի մի քանի րոպեների ընթացքում և ուղարկում է դատարան։ Հիմա այս պահին հսկող դատախազ չկա, վարույթ իրականացնող մարմին չկա և չկա դատավոր, ով կարող է հիմա խափանման միջոցի հարցը Դավիթ Ղազինյանի լուծի։ Հետաքրքիր հանգամանք էլ նշեմ։ Հետաքրքիր հանգամանք էլ նշեմ, Դավիթ Ղազինյանի դեպքում մենք նաև միջնորդություն էինք ներկայացրել, որ վերջինս հարցաքննվի։ Պատկերացրեք, Դավիթ Ղազինյանին կալանավորել են և այս ողջ ընթացքում որևէ վարութային գործողություն չեն կատարել։ Այսինքն ոչ հարցաքննել են, ոչ առերեսում են արել։ Մենք քննիչին միջնորդում ենք, որ նախաքննության ավարտ հայտարարելով, երբ մեզ տրամադրվում է նման հնարավորություն, հարցաքննեն Ղազինյանին կամ առերեսում կազմակերպեն։ Ոչ մեկն են անում, ոչ մյուսը։ Դուք պատկերացրել եք մի քրեական գործ, հիմնավորեցին հետևյալ կերպ, որ արդեն մեղադրական եզրակացությունը կայծակնային արագությամբ ուղարկել են դատախազություն։ Իսկ պարոն Վարդևանյան, Դատախազությունն էլ իր հերթին աննախադեպ արագությամբ մուտք է անում դատարան։ Դատարանում ինչ է որպես ցուցմունք Մենք հիմա տեսնում ենք, մենք հիմա տեսնում ենք հետևյալը, որ դատարանը, հակակոռուպցիոն դատարանը, կոնկրետ այն դատավորը, ում կմակագրվի Դավիթ Ղազինյանի վերաբերող քրեական վարույթը, անհապաղ պետք է նիստ նշանակի և նշված նիստի շրջանակներում խափանման միջոցի հարցը լուծվի։ Բայց քաղաքական պրոցեսների պարագայում դա իրական համարում եք։ Ես նույնիսկ եկեք հետևյալը ասեմ, ուղղակի մի քանի տվյալներ բոլոր դեպքերում չեմ ուզում նաև բացահայտել, բայց կարող եմ ասել, որ նույնիսկ այս աբսուրդի պայմաններում օգոստոսի 2-ը բոլորի պատկերացրած վերջնաժամկետն է։ Իսկ դուք դադարեցրիք փաստաբանական գործունեությունը կրկին, պարոն Դե որքանով որ նկատում եք, դեռևս կարգավիճակ և լիազորությունների ստանձնում հասկացությունները տրոհված են, հետևաբար դեռևս ես հանդես եմ գալիս որպես փաստաբան։ Պարոն Վարդևանյան, նաև պարոն Ասլանյանի հանդեպ է քրեական, նոր քրեական գործ հարուցվել։ Ես որքանով որ հասկանում եմ, դրա վերաբերյալ պարոն Ասլանյանը արդեն մեկնաբանություն